Մինուս անում կասե։ Մի բանը։ Ես իրավունք չունեմ նստելու։ Ոչ, չեմ արձանագրում ես։ Թող չես, դուք ով եք, որ ինձ քաշքշում եք։ Ով եք դուք։ Պայմանագիր կուսակցությունից իրենք են, իրենք են, մենք չենք։ Անօրինական գործունեություն եք Անօրինական գործունեություն չեմ անում, ինձ համար նստած է։ Ոչ։ Բայց եթե չեք վախենում, չեմ վախենում և ցույց չեմ տալու։ Բայց վախենում եք, Թողեք, թողեք ինքը բացատրի, ինչն է պլյուս մինուս անում կասե։ Ոչ մի պլյուս մինուս, ինձ համար նստած եմ, տիկին ջան, ինչի համար է։ Ոչ, դա դուք ով եք։ Ով եք դուք։ Մենք նստված Կարող եք Ավելի վատ կլինի ապա։ Ավելի վատ կլինի, տվեք ձեր թուղթը։ Հենց հիմա։ Ոչ մի թուղթ չկա իմ մոտ։ Վախենում եք։ Եկեք, ոչ, ես չեմ վախենում, եկեք տարեք ինձ։ Չեք տալիս։ Որովհետև չեմ, ես ինձ համար նստած եմ։ Դուք հասկանում եք, որ ձեզ ուղեկցելու են քննչական կոմիտետը, դուք հենց հիմա ցույց չտվեցիք։ Փաստաբանները մոտենում են, խնդրում եմ ցույց տալ թերթիկը։ Ես ինձ համար նստած եմ։ Եթե դուք վախենալու ոչինչ չունեք, տվեք թերթիկը, ասում եմ։ Ես ինձ համար նստած եմ։ Բայց մենք էլ նկատեցինք, դուք թուղթ կա ձեր ցնկին։ Ես ինձ համար նստած էի այստեղ, և ինձ համար ինչ ուզում եմ անում եմ։ Մենք խնդիր ունենք դա։ Ներկայացուցիչ ենք, եթե դուք Ճիշտ եք անում, ես ոչ մի բանից չեմ վախենում։ Եթե չեք վախենում, ցույց տվեք ձեր թուղթը։ Այդ ինչ թուղթ է, ձեզ ով է տվել։ Ձեզ ով է տվել։ Աննա Դեմիրճյան։ Մի արեք ձեզ բաներ։ Մենք հասկանում ենք ձեզ, ձեզ ասված է, բայց խնդրում եմ, ցույց տվեք այդ թերթիկը, հանուն արդարության, հանուն արդարության։ Այդ պլյուս մինուսների թերթիկը по-любому դուք այստեղ ցույց եք տալ, հասկացեք։ Ուրիշ դիտորդ Ես հենց իրեն գրբանում, հենց հիմա այդ թուղթը ուզում եմ, որ հանեք։ Մեկը այստեղ չկա, որ կարող է իրան։ Հավատացեք, ավելի ճիշտ կլինի, որ դուք տաք։ Մենք գիտենք, որ ձեզ ընդամենը ասված է, դուք կատարող եք։ Ասված չի ոչ մի բան։ Խնդրում եմ, մի ստեք։ Ես ինձ համար մոտավորապես հաշվում եմ, որ ընտրողների քանակը մոտավորապես ես Բայց ինչ է, այդտեղ տպագրված է, այդ տպագրված երանիշ թվեր է։ Որ ինձ ասեն ինչ եք նկարել, ես մեծ սիրով ցույց կտամ։ Հենց Վախենալու մենք ոչինչ չունենք։ Ոչ մի բան չկա։ Երանիշ թվեր են։ Դե մը ցույց տվեք, եթե երանիշ թվեր չեն։ Երանիշ թիվ եթե չկա, ասեք հիմա ինչ եք պահել։ Մի հատ Ցույց տվեք։ Ցույց տվեք։ Ձեզ սպառնում են։ Ձեզ սպառնում են, ինչ խնդիր կա։ Ինձ ոչ մեկ չի սպառնել։ Ես ինձ համար գրել եմ թվեր, մոտավորապես իմ շտաբի համար ես գիտեմ, որ քանի հոգի։ Թող, չեմ պատռում։ Խնդրեմ, նայ։ Կարող եք ասել, սա ինչ թղթեր է և Սա ոչ մի թուղթ, մի հատ համարակալած թուղթ ինձ համար Սա համարակալած թղթեր չէ, բոլոր թղթերը ձեր խնդրում եմ ցույց տալ։ Նույն թուղթն է, ախպեր, սա օգտագործենք։ Եվ ինչ է նշանակում, այստեղ գրած է ՔՊ։ Մի հատ կարող եք ասել, ինչ է այս թերթը։ Ես վստահված անձ եմ, խնդրում եմ նայեք։ Ես ինձ համար մոտավորապես նշում եմ, քանի հոգի։ Անընդհատ հեռախոսազանգի մեջ եք, անընդհատ հեռախոսակապի մեջ եք, որը չի թույլատրվում։ Խնդրում եմ նայեք։ Խնդրում եք, չէ, պետք չէ իրանց համար աշխատել։ Հիմա հեչ պետք չէ, որ սպես դողերոցքի մեջ եք ընկել։ Խնդրեմ նայեք իմ աղջիկներին։ Ոչ, բան չեմ ուզում նայել։ Ձեր աղջիկները Այստեղ ուշադրություն գրված է ՔՊ, քաղաքացիական պայմանագիր։ Քաղաքացիական պայմանագրի վստահված անձն եմ ինձ համար։ Այստեղ էլ կա, այնտեղ էլ կա։ Հաստատի բացահայտված է, իրավունք չունի, գրիչով պիտի ստեղ դուք ներկա չգտնվեիք։ Չի կարելի, հասկանում եք դուք։ Ես մոտավորապես ինձ համար գրել եմ, քանի հոգի է մտել, ընդհանրապես ոչ մի բան։ Ես ուրիշ փաստարկներ ունեմ, կարող եմ ձեզ ուղարկել, շատ լավ։ Ոչ Այլ խախտումներ էլ եք նկատել։ Այո, մենք ուրիշ ընտրատեղամասեր ևս ունենք նմանատիպ վիդեոներ։ Ես դիտորդական առաքելություն չեմ, ես ուղղակի քաղաքացի եմ և տեսնում եմ այս ամեն ինչը։ Ուղղակի ուզում եմ արդարության համար այս ամեն ինչը բացահայտվի։